Քրոնի մետ ընկերությունների խումբը հիմնադրվել է ավելի քան 30 տարի առաջ Գերմանիայի Կարլսրուհե քաղաքում եւ հասցրել դառնալ Պողպատի աշխարհում երկրորդ խոշոր մատակարարը, այնպես որ նաեւ այս ընկերության ներկայությամբ է պայմանավորված քաղաքի գործարար համբավը։ Քրոնի մետը 90-ականներից ներկայացված է նաեւ Հայաստանում, իսկ 99-ից մաքուր երկաթի գործարանի հետ մոլիբդենի եւ ֆերոմոլիբդենի համատեղ արտադրություն է սկսել, 2005-ից նաեւ Զանգեզուրի պղնձամոլիբդենայինի 60% բաժնետերն է։ Այնի դեպ այս տարվա առաջին երամսյակում խոշոր հարկատուների առաջատարն է։ Քրոնի մետ ընկերության նախագահ Գյունթեր Պիլարսկին 2006 թվականից նաև Հայաստանի պատվոհյուպատոսն է Գերմանիայի Բադեն-Վյուրթեմբերգ երկրամասում, որտեղ էլ համաժողովը հյուրուն կալած քաղաքն է։ Այս հանգամանքին հնարավորություն են ձեռնած առավել ակտիվ շփվել ներդրողների եւ Կարլսրուհեի առևտրաարդյունաբերական պալատի հետ։ Այդ գործակցության շրջանակում էլ մենք դարձանք այս համաժողովի համակազմակերպիչը։ Նպատակը գործարար նոր կապերի խթանումն է։ Այս միջոցառումը հետաքրքիր եւ փոխշահավետ համագործակցության դաշտ կստեղծի կողմերի համար, իսկ մեր առևտրաարդյունաբերական պալատներն էլ վստահաբար իրենց գալի դերակատարությունը կունենան գործակցության զարգացման գործում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ճարտարագիտության ոլորտի գերմանա-հայկական համաժողովին Հայաստանը ներկայացել է Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում հայտնի առաջատար տեղական ընկերություններով։ Եվրոպական նոր հարթակը նոր շուկայի հնարավորություն է, եթե հաշվի առնենք, որ Գերմանիան բարձր տեխնոլոգիաների առաջատարներից է Եվրոպայում։ Հայաստանում մենք ունենք դեռ հաշվելի քանակությամբ, ավելի քան 5 ՏՏ կազմակերպություններ, որոնք ակտիվ են Գերմանիայի հետ։ Ինչպես գիտեք, մեր հիմնական կազմակերպությունը 70% աշխատում են Միացյալ Նահանգների շուկայի հետ։ Իսկ կարծում եմ այս միջոցառումը ժամանակին էր եւ տեղին էր։ 7 տարվա ընթացքում մենք 350% միայն աճենք ունեցել թվաքանակի առումով։ Կարելի է գործ դնել Հայաստանում, նույնիսկ համաշխարհային առաջատար ընկերությունները կարող են գալ Հայաստան եւ դրանից օգուտ քաղել։ Այս հանդիպումը իրոք կշարժի գործը տեղից եւ մենք շատ մոտ ապագայում կտեսնենք արդեն բիզնես մակարդակով 2 առաջի պիլոտային գործարքները։ Քրոնի մետն իր օրինակով ապացուցել է, որ առավել մրցունակներին ճգնաժամը շատ չի կարող խանգարել։ 50-ից ավելի ձեռնարկություններ աշխարհամասերից 4-ում, տարեկան ավելի քան 4 միլիարդ դոլարի շրջանառություն եւ իրացում առանց խնդիրների։ Համաժողովի մասնակիցներին ընկերության ղեկավարը ասելիք ունի նաեւ Հայաստանից։ 16 տարվա ընթացքում մենք միայն դրական արդյունք ենք արձանագրել։ Հայաստանը շատ նպաստավոր պայմաններ է առաջարկում ներդրողների համար, հատկապես ցածր հարկային դրուքաչափերի եւ կրթության բարձր մակարդակի տեսքով։ Պայմաններ, որոնք ներդրողների համար հետաքրքիր ու շահավետ են։ Մենք նախագծել ունենք նաև արևելյան Եվրոպայի այլ երկրներում, բայց նորիվ Հայաստանում արձանագրած դրական արդյունքների մեր գործունեությունը կենտրոնացրել ենք հիմնականում այստեղ, ինչը եւ խորհուրդ կտայի մյուս ներդրողներին։ Յունթեր Պիլարսկու գնահատմամբ եւ իր իսկ խոսքով Հայաստանի կարողությունները ոլորտում բավականին հզոր են եւ ինչ որտեղ կարելի է մեր երկիրը համարել նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն արևելյան Եվրոպայում։ Մարգարիտ Սարգսյան, Լրաբեր, Գերմանիա։